Ինչպես հայտնի է, Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող երգիչ Տիգրան Ասատրյանի որդին Արամ Ասատրյանը օրերս ամուսնացել է։ Արամի ընտրյալը Լիլիթն է, ով ազգությամբ ևս հայ է։ Երկու ընտանիքները շքեղ երեկո են պատրաստել իրենց երեխաների համար, որին ներկա են գտնվել մի շարք հայտնի դեմքեր շոու բիզնեսից։ Հարսանիքը ինչպես կանխատեսել է, անցկացվել է հարյուրավոր հյուրերի ներկայությամբ։ Հարսիս գեստուն ձևավորումը եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների լավագույններից իսկական ավանդական հարսանիք է տեղի ունեցել Լոս Անջելեսում։ Երեկոյին Փեսան անակնկալ կերպով երգել է հարսնացուի համար և հուզել ներկաներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։